Men man tar nej när det hakar nej. Så konkret är det Armini, Orina Kovka nej, Gonzalo Sorrentino. Արդեն որովհետև ուշադ շալ եք հատանայինը, էլ չենք կարող սպասել, այս թեման պետք է փակենք, որ առաջ գնանք։ Ստեղ ինչ պիտի անեիք, երկու հատ խնդիր էր, մեկ այդ basic linear classifier-ներ, մյուսը K-ն հա, են առաջին տնայինը։ No thanks. Գոգոգրավին չենք լինում, նախ, այս մեր տատաներ դա, x1, x2, y, հա, x1-ը, x2-ը feature-ները, y-ը բաննը, հա, label-նը, Սեպս լապարատորն էլ կա, ստանալ էլ կաղ ենք չորորինակներն էլ, ստեղ սովորական պետք էր այդ matplotlib-ը հա գծել, ստեղ y-ը պլուս 1 ու մինուս 1 էր ստանում, հա, պլուս 1-ը բաններ, պոզիցիվներ, մինուս 1-ը նեգացիվներ, Այսինքն պոզիտիվներն եք վերցնում, data data y-ը ասար է 1, նեգատիվները data data y-ը, այս խնդիրը բոլորը արել եք, այս խնդիրի վրա արել եք, չէ լսեցի, ես ուսումն հայտնի գրել եմ, հա, մարդկա որ չի գրել, առաջ գնամ, ես գրել չում, Ուրեմն իմաստ այն է, այս գրաֆիկը գծենք, պոզիտիվները մի գույնով, նեգատիվները մի ուրիշ գույնով, ուստեղ գծածը հայտ նկարները, պոզիտիվները x1, x2, նեգատիվները x1, x2, պոզիտիվները նեգատիվները գտնում եք, ուստեղ կոլորները ուղղակի տարբեր կոլորներ եք տալիս, լեյբլներն էլ ձեր ուզած լեյբլներն եք տալիս։ Ստեղ մենակ ես x1, x2, այս վիճերներն նշված, օքեյ, ահա, ուրեմն ստեղ պետք էր նաև նշեիք ամեն մի կլասի միջինը ըստ կլասի, մեկ էլ ընդհանուր հա, այս բանը երկու կետերի middle point-ը, երկու կլասների, այդ կլասների միջինը, այս data, այսինքն մեկ կլասի միջին data, data y-ը ավասար է 1, get min, այս այդ միջինը, ու ինգրյան գծում ենք, ու x-ը marker-ը դնում ենք, color-ը դնում ենք, ու ինը ստեղ data, data y-ը մինուս 1, այս հրա միջին թվաբանական ենք վերցնը, այս ենք նկարում, middle point-ն էլ, այս երկու կետերի միջնակետը, միջնակետն է, ուրեն գումարում ենք բաժանում երկուսի, ու middle point-ն էլ համապատասխան գծում, այս x-երը, x-երի գծումը, նայացինք, հիմա այս decision boundary-ն պետք է լինի, որ այս գիծը, որ բաժանում է, հա, ու այս գիծն էլ բանով է, այս կանաչ կետով է, հա, սենց գնում, այս կանաչ կետով անցնող գիծը, որը միջնուղը հայացնա, ու այս երկուսից ինքը բանը, հա, հավասարահեռը, կետի ցանկացած, ուղղահայաց ցանկացած կետ հավասարահեռը այս երկու կետերից, այդ բանաձևը ով կարա բացատրի, ոնց է գրվում, նա գրել ենք W-ն հավասարի P-N, հետո գրել ենք տեն հավասար է px1 հարակուսի պլուս px2 հարակուսի հանած nx1 հարակուսի հանած nx2 հարակուսի բաժանած 2, ու հետո սրանից x2-սը տե հանած wx1 անգամ x1 բաժանած wx2-ով արել են տնայինը,
Արմինեջան, կարո՞ղ եք բացատրել այս ուղիղը ոնց է գցել։ Դե ոնց Vx հավասար է բանաձևից x2-ը գտել եմ ու դետ գիծը գցել։ Տեն, այս ինչն ա տեն։ Այդ threshold-ն ենք թե հաշվել։ Threshold-ն ենք գտել, այս բանաձևով, այս բանաձևը սլայդում գրած էր։ Հա, սլայդում գրած էր, այս բանաձևը չեմ հիշում։ Հա, այս բանաձևը սլայդում գրած էր, threshold-ը գտել եք, հետո W-ն էլ էր սլայդում նշված, W-ն։ Սլայդում նշված է, հա, կենտրոններ, տարբերություններ, նայլ, հա։ Ահա։ Իսկ ես X2-ը ոնց ա դառնում էսի։ Դե բանաձև է, արդեն ենք հաշուտ եմ արել։ Ասա, դավոլ է, բանաձև է, որ բացում ենք, այսինքն վեմ է։ Այս հավասար է տեղի, W2X2 պլուս W1X1 հավասար է տեղ, այստերը ձայք X2-ը, X2-ը գտնում ենք, դա մինուս W1, բաժանս W2, եղա, կան արդյոք ստեղ misclassified instance-ներ, որ ինչ-որ գույնի պիտի լինի, բայց հակառակ գույնին է։ Այն վերևի կարմիրը կապույտ, ոնց որ պետք է։ Այսինքն այս decision boundary-ն ասում է, այսինքն վերևը կապույտներն են, նեգատիվներն են, իսկ ներքևը պոզիտիվներն են, կարմիրներն են։ Այսինքն այս կարմիրը մեր prediction-ը ասում է, բա նեգատիվ, բայց իրական ինքը պոզիտիվ է։ Այս կլասները գծորեն բաժանելի են, այս տվյալները գծորեն բաժանելի են։ Հա, բաժանելի են։ Ինչու՞։ Կախվածությունը ոնց որ գծային է, էլի։ Հա։ Ահա, օքեյ։ Այս կախվածությունը ես գիծն եք, եթե ասում, ես այս չեմ ասում, որտեվ ես կարմիրը չի բաժանում։ Հա, դե, հա, բայց մի քիչ վերև, եթե գնար արդեն։ Հա, կարելի է մի քիչ վերև, ինչ որ սենց գիծ գցել ու լինյար մոդել սարքել իրա։ Ահա։ Այսքանը basic linear classifier-ից, basic linear classifier-ից հարց մնացել է ժողովուրդ։ Այն X2-ի պահը սլայդում գրեց էլ էլ բանաձևը։ Ես առանց այդ X2-ի եմ իրա իմը լրի օրիսերի աստասա պատիևի ես ուսկանում միատ օրիս հետո կիեշիմ։ Իմը սեն տակ ետ X2-ից մին էլ է դուս մնայիս։ Հա դե վեր ասման W-X-ը ասար է տայ է, ստեղ ենթադրվում է վեր W-ն թիվ չի լի, W-ն վեկտորը, W-1, W2 վեկտորն է, X-ն էլ, վերասում է X, X1, X2-ն է, ստեղխունցը մատրիցա է, հավասար է, ստեղխունցը մատրիցային արտադրյալը, հա, որ գրած է WX հավասար է, տե, ես գրած է, ես WX ասվածը, ինքը նշանակում է, եթե երկուսն է, սենց երկչապ վեկտորն է, նշանակման W1, X1, պլուս W2, X2, հետա հավասար տե, ոնց որ վեկտորներ են, էլ է երկուսն էլ։ Դե հապար այդ վեկտորներին սկալար արտադրյալ W1X1 պլուս W2X2-ն է տեղի հավասար։ Լավ, հասկացա։ Օքեյ։
Հաջորդը K-ն ալգորիթմն ենք նայելու։ Միրոպե պեծ։